ոչ ակտիվ կամ պասիվ մարդիկ չկան, բոլորը բավականին ակտիվ են։ Եվ դուք տեսաք, անցյալ տարի սեպտեմբերի 1-ից մենք սկսեցինք ընդվզման գործընթացը Արցախից, եւ մեր մոտ որևիցե մարդ, այսպես ասենք, դասալիք չի եղել, մեր մոտ բոլորն են ակտիվ։ Հետևաբար ակտիվ կամ պասիվի մենք խնդիր չունենք, մենք շարունակում ենք մեր բնականոն գործընթացը։ Ես կարծում եմ, դուք արդեն փորձարարու լրագրող եք եւ տեսել եք քաղաքական դաշտում ինչպես է լինում, այսինքն սա կարծրացած, քարացած մի մարմին չէ եւ բնականում երևույթ է, մարդիկ պետք է գան, գնան, հարմարվեն, չհարմարվեն, բնական է, համագործակցեն, հետո որոշեն չհամագործակցել։ Մենք բոլորին շնորհակալ ենք համագործակցության համար։ Եվ 12 ուժ եմ ասում, բոլոր ես ծրագրեր ունեն, առանձնահատուկ մի բան կարանացնեմ, ի՞նչ է դուք առաջարկում Երևանում, որ մյուս ուժերը միգուցե չեն առաջարկում։ Մեր ծրագիրը ամբողջությամբ կազմում է շուրջ 30 մեջ, բայց իհարկե մենք նաև սեղմագիր ենք ներկայացրել հանրությանը։ Ես երեկ հանդես եկա Մամուլի Ասուլիսով եւ ներկայացրեցի դրույթները, կազմված է 19 կետից եւ ներառում են քաղաքի բոլոր խնդիրները եւ նաեւ լուծումները, թե մենք ինչպես ենք պատկերացնում։ Այդտեղ ներառված են սկսած հանրային տրանսպորտի բարելավումից, աղբահանությունից եւ աղբի մշակումից, կրթության հետ կապված հարցերից, մշակույթից, նաև Երևան հերթանկերություն հիմնադրելուց, որը պետք է թողարկի միայն կրթական եւ մշակութային ծրագրեր եւ աշխատատեղեր ստեղծելուց, գործարաններ բացելուց, այս ամենը ներառում է մեր ծրագիրը։